Մեկնարկեց 8-րդ ամենամյա Դիջիթեք բիզնես ֆորումը, որին ներկա էին վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ էկոնոմիկայի նախարար Կարեն Ճշմարիտյանը։ Ներկայացված է ՏՏ ոլորտի, բիզնեսի այլ բնագավառների եւ պետական կառավարման ոլորտի մոտ 70 ընկերություն։ Էքսպոին առաջին անգամ մասնակցում է աշխարհի 30 խոշորագույն ընկերություններից մեկը՝ Oracle-ը։ Ընկերության վաճառքի պատասխանատու Սեմյոն Պոպովը նշել է. Oracle-ը большой офис сейчас в Армении, центр разработки 30 человек и много-много заказчиков. Один из лидеров в информационных технологиях. Программное аппаратное решение для бизнеса, для банков, для телеком-компаний, для государственного сектора управления. Мега, да, болор банкайн горзнусները հասանելի դառնան թեկուզ գիշերը, թեկուզ ցանկացած բան։ Բարձրապես հեռախոսով բջջային հեռախոսով ստուգեք հաշվները, փոխանցումները կատարեք, իսկ մյուս մասը որ կարողanak բջջային հեռախոսով կատարել վճարումներ, օրինակ եթե գնաք կաֆեում հաշվի ձեզ բան, ասեք փոսում վճարեմ հեռախոսով, ձեզ հեռախոսով կուարկեն հաշվի 5000 դրամ, ասենք դրանց վճարել հաշվի ձեզ կաֆեն դա կընդունել որպես վճար։ Բարձրապես ստանդարտ վճարումները իրականացնեք հարց որ պլաստիկ քարտին կոդ ներառել, այլ բարձրապես մեր փասվորդը հավաքում ձեր հեռախոսի մեջ ու հեռախոսալ դեպի ձեր մտավ։ Եվ այսպես ինքը ինտերնետով վճարումներ ոչ։ Այո, հենց նոյեմբերից է աշխատում այս համակարգը եւ կարող եք գտնել Գրինբին, ասենք կաֆեում, Կանզինսկի ռեստորանում, Կոնգրես հոթելի մեծ ռեստորանում, եւ մյուս հապատվանից նաեւ Տոմ Կոլինզ եւ Մելրոս Փաբը։ Կարծում ենք մեծ ապագա ունի այդ հերոսը վճարելու գաղափարը եւ մենք ուրախ ենք որ մարդիկ նաեւ նոր հնարավորություն կունենան, ընդդրություն կունենան, թե ինչպես կարող են կառավարել իրենց ֆինանսները եւ ավելի արագ, ավելի հարմար վճարել իրենց։